Ամերիկահայերի Լոս Անջելեսյան բազմահազարանոց ցույցը անցած գիշեր ամերիկյան առաջատար հեռուստաընկերությունների ուշադրության կենտրոնում էր։ Որոշները երթին հետևում էին առաջին րոպեներից մինչև վերջ։ ABC հեռուստաընկերությունը ուղիղ եթերում մեկնաբանելով Լոս Անջելեսի կենտրոնական փողոցներով ձգվող մարդկանց անծայրած իր բազմությունը շեշտում էր. Սա չտեսնված համախմբում է, որի ականատեսն ենք վերջին մի քանի շաբաթվա ընթացքում Լեռնային Ղարաբաղում վերսկսված պատերազմից ի վեր։ ABC-ի լրագրողը պարբերաբար ընդգծում էր, որ հազարավոր հայեր Լոս Անջելեսում, ինչպես նաև Միացյալ Նահանգներում, բազմաթիվ այլ խոշոր քաղաքներում փողոց են դուրս եկել պատերազմի ճիրաններում հայտնված իրենց հայրենիքի համար խաղաղության պահանջով։ Ֆաքսը փոխանցում է, որ ամերիկահայերը ամերիկյան վարչակազմից պահանջում են զսպել իր դաշնակից Թուրքիային և պատժամիջոցներ սահմանել վերջինիս դեմ հայերի հանդեպ սանձազերծած նոր պատերազմի համար։ Մինչ Թրամփի վարչակազմը լռում է, ամերիկացի ռազմական փորձագետները ուշադրությամբ հետևում են օվկիանոսից այն կողմ չդադարող արյունահեղությանն ու եզրահանգումներ անում։ Army Times պարբերականը նշում է, որ այդ տարածաշրջանում ռազմական գործողությունների մեթոդները ստիպել են մտածել հրետանու խոցելիության մասին։ Հրետանին դանդաղ և թանկարժեք է ժամանակակից պատերազմների պայմաններում։ Ամերիկյան զինված ուժերի գեներալ Ջեյմս Մակոնվիլը թերթի հետ զրույցում ասել է, որ Ղարաբաղյան հակամարտության գոտում անօթաչու թռչող սարքերի ակտիվորեն կիրառումը ևս մեկ անգամ վկայում է, որ ամերիկյան հակաօդային համակարգը պետք է արդիականացվի։ The Jerusalem Post-ը նկատում է, որ Recep Tayyip Erdoğan-ի ռեժիմն ամեն շաբաթ միջազգային մի նոր ճգնաժամ է հրահարում ներքին տնտեսական ձախողումներից ուշադրությունը շեղելու և ազգայնական և կրոնական քայլերի օգնությամբ հանրությանը ոգևորելու նպատակով։ Հայաստանից մինչև Լիբիա և Իրաքի հյուսիսում ընկած Սինջար քաղաք Թուրքիան թեշկետեր է ստեղծում, ստիպելով լրատվամիջոցներին ու տեղացիներին վազել մի պատմությունից մյուսը։ Անկարան խաղում է տարածաշրջանի հետ, կարծես դաշնամուրի նվագի յուրաքանչյուր մի ստեղն էլ մի նոր ռազմական ներխուժում է կամ ռմբակոծություն։